Coalițion, v-am varcat pe Այլևս ունենք նոր իրողություններ, վախվել ենք շատ բարդ մի ստեղծված իրադրության հետ և տպավորություն է ստեղծվում, որ զարգացումները, որոնք որ ըստ էության պետք է որոշակի հստակության դաշտ տեղափոխվեին, շարունակում են որոշակի անորոշություններ ստեղծել. Փետրվարի 1-ից դուք գիտեք, որ մեկնարկել են համատեղ զորավարժությունները կարսում, որոնք ըստ տեղեկությունների պետք է շարունակվեն մինչև փետրվարի 12-ը։ Օրեր առաջ ռուսական կողմը հայտարարեց, որ Թուրքիան այլևս գործում է Հարավային Կովկասում, և մենք պետք է հաշվի առնենք նրա կարծիքը։ Եվ ուշի-ուշով հետևելով նաև Սյունիքի շուրջ զարգացումներին, ուզում եմ, որպեսզի այսօր ներկայացնենք իրական անվտանգային խնդիրները, որոնք որ մեր առջև ծառացած են։ Դուք մի անգամ արդեն անցած հանդիպման ժամանակ նշեցիք, որ պատերազմը ըստ էության ավարտվել է, բայց շարունակական տրամաբանություն ունի, և այս համատեքստում ինչ ենք մենք հակադրում այս ամենին, ինչ ռազմավարական, մարտավարական տեսլական ունենք, որը թույլատրելիության մեջ կարող է հասանելի լինի մեր քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի արտաքին գործերի նախարար Արայվազյանը։ Ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, պան Գևորգյան, շնորհակալություն հարցի համար, անշուշտ համաձայն ձեր հետ, որ նոր իրողություն է, նոր իրավիճակ է, որ մեր առջև բարձրացնում է նոր մարտահրավերներ և նաև կան հնարավորություններ։ Վիճակը անշուշտ շատ բարդ է և մեր հիմնական նպատակն է անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի և Արցախի շուրջ անվտանգային մթնոլորտը գնալով ամրապնդվի, և դա հեշտ հարց չի, որտև սա աշխարհակական իրավիճակի ընդհանուր արտացոլումն է, և բնականաբար որպես պետություն, որպես կառավարություն, որպես հասարակություն մենք պետք է ձգտենք նախ և առաջ բոլոր ջանքերը գործադրել, որպեսզի իրավիճակը գնա դեպի դեսկալացիա, որը կբերի նաև Հայաստանի շուրջ անվտանգության մթնոլորտի ամրապնդմանը, և ես անցած անգամ նշել եմ, որ մեր համար, դիվանագիտության համար նույնպես առաջնային խնդիրը եղել է և մնում է անվտանգության ամրապնդումը։ Անվտանգության ամրապնդումը ունի շատ տարեր, սկսած ներքին անդորի ամրապնդումից մինչև շատ տարբեր հարթակներ, և դրա մեջ մտնում է նաև Հայաստանի շուրջ բարենպաստ մթնոլորտի ձևավորումը։ Բնականաբար դուք նշեցիք Կարսում հիմա տեղի ունեցող զինավարժության մասին, և անշուշտ ցանկացած զինավարժություն մտահոգության առիթ է տալիս, և մենք մի կողմից տեսնում ենք նման դրսևորումներ, մյուս կողմից տեսնում ենք նույն Թուրքիայից եկող տարբեր մեսիջներ։ Ես կարծում եմ, որ դիվանագիտության մեջ ընդունված է մեսիջներով ինչ-որ ուղերձներ հասցնել, բայց հաշվի առնելով հենց Թուրքիայի հանգամանքը, ես կարծում եմ ժամանակն է եկել, որ մենք ուղղորդվենք ոչ թե մեսիջներով, ուղերձներով, այլ նախ և առաջ գործողություններով, և վստահ եմ, որ Թուրքիան միջազգային հանրության ճնշման ներքո հետս հետը պետք է վերադառնա բնականոն գործընթացի, և նախ և առաջ խոսքը գնում է, որ այլևս պատճառ չկա Հայաստանի հանդեպ կիրառել շրջափակումը, ինչպես գիտեք, շրջափակումը և սահմանների փակվելը պայմանավորված էր Արցախում տեղի ստատուս կվոյի հետ, որը փոխվել է ուժի կիրառման միջոցով, և այլևս Թուրքիան որևէ պատճառ չունի սահմանը
փակվել Հայաստանի ուղությամբ։ Այս պայդրությամբ, որևէ գործընթաց տեղի չի ունենում, բայց Հայաստանը կրկնում եմ, եւ մեր դիվանագիտությունը գործուն ջանքեր են գործադրելու, որպեսզի մեր շուրջը, մեր ամիջակա շրջապատը դառնա նպաստավոր մթնոլորտ Հայաստանի անվտանգության ամրապնդման համար, եւ կրկնում եմ, որ անվտանգության մթնոլորտը իր մեջ պարունակում է շատ տարեր։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն նախարար, անկեղծ ասած, սահմանների շրջափակմանը, եթե դուք վերաբերվում եք շատ այսպես որպես դրական երևույթ հերանակարային առումով, հաշվի առնելով պատմության փորձը, ես կարծում եմ, որ սահմանների շրջափակման հարցի կարգավորումը կարող է մեկ այլ ավելի բարդ խնդրի առջև կանգնեցնի մեզ, քանի որ մենք գործ ունենք Թուրքիայի հետ։ Ես չեմ ուզում մտնել նաև տնտեսական, ֆինանսական, ծանր հետևանքների մասին, թուրքական կապիտալի ներխուժման և այլնի վերաբերյալ, որոնք արդեն բերում են ազգային ռազմավարական խնդիրներ և այլն, այսինքն ես ճիշտ ասած մի փոքր այլ պատասխան եմ ակնկալում, բայց դուք ձեր պատասխանի հիմքում դնում եք այնպիսի մի ձևակերպում, որ մենք չունենք խնդիր այս դեպքում, հա, ես դա ճիշտ եմ հասկանում, բայց մենք խնդիր ունենք, մեր խնդիրները շարունակվում են մնալ դեռ չկարգավորված և օրհասական։ Եթե հարևան երկու պետությունները թշնամական հրետորաբանությամբ անցկացնում են նման ծավալի զորավարժություններ, դա անմիջական սպառնալիք է։ Էլ չեմ խոսում դրա հետևանքների մասին։ Ես կարծեմ նշեցիք, որ ցանկացած զորավարժություն մտահոգության առիթ է, չեմ ասել շրջափակման վերացումը կամ շրջափակումը դրական երևույթ է, ես հատուկ ընդգծեցի, որ մեր նպատակն է ամրապնդել Հայաստանի և Արցախի անվտանգային մթնոլորտը, և անվտանգային մթնոլորտը խոսելիս ես ասել եմ, որ մենք պետք է ձևավորենք բարենպաստ մթնոլորտ Հայաստանի շուրջ, բնականաբար ապագայում ապա շրջափակումը, ինչպես հնարություններ են ընձեռնելու, այնպես էլ և լուրջ մարտահրավերներ, և մենք որպես պետություն, որպես հասարակություն պետք է պատրաստ ունենք և մարտահրավերներին դիմակայելու և օգտվելու հնարավորություններից։ Ես ամբողջովին հասկանում եմ ձեր հարցի տրամաբանությունը, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի համար պետք է, մեր դիվանագիտության համար պետք է, մեր պետության համար պետք է, մեր ժողովրդի համար պետք է, մեր շուրջ ձևավորել բարենպաստ մթնոլորտ, բնականաբար չխախտելով կարմիր գծերը և պաշտպանելով մեր պետական և ազգային շահերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի պարոն նախ